Տեսեք, մեր ունեցած միակ ակնկալիքը այս ընտրությունների ձայնն է, որ ժողովրդի իշխանությունը Հայաստանում վերահաստատվելու է։ Թե ժողովուրդը ում միջոցով կիրացնի արդեն իսկ իր իշխանությունը որպես կառավարող ուժ, դա թողնում ենք ժողովրդի ընտրությանը։ Կհաստատեք Ավինյանը չկա ցուցակում կամ տասնյակում եւ առանց այդ դեպքերի բացակայությունը։ Շատ շուտով կհրապարակենք քաղաքացիական պայմանագիր կուսակցության պաշտոնական էջով, ամբողջական ցուցակը շուտով կհրապարակվի։ Ավինյանը չկա։ Այո, այսօր մի ժամվա ընթացքում մոտավորապես, այո, չկա, այսօրվա մոտ մեկ ժամվա ընթացքում կհրապարակվի ամբողջական ցուցակը։ Տեսեք, մի շարք չասեմ, բայց մի քանի գործիչներ, որոնք գործադիրում են, նրանք չկան ցուցակ։ Դե կարող են նաև չլինել ցուցակում, այսպես։ Արդյոք Տիգրան Ավինյանի ցուցակում չլինելը պայմանավորված է Խաչատուր Սուքիասյանի ցուցակում լինելու հանգամանքի հետ, եւ արդյոք հետագայում դա Սուքիասյանի փոխարճապետ լինելու հրանե կարող է պայմանավորված։ Ես ճիշտն ասած չգիտեմ, դուք որտեղից վերցրեցիք այդ ամենը, ինչ որ ասացիք, որտեղ ես նորից եմ ասում, դեռ պետք է ընտրություններ լինեն, դեռ պետք է կառավարություն կազմվի այդ ընտրություններից հետո, եւ նա արդեն վարչապետ ու փոխվարչապետեր ընտրվեն ու նշանակվեն։ Քննարկումներ եղել են, ամենատարբեր քննարկումներն են եղել, պիտի ասեմ, որ նախ ցուցակը բավականին ներառական է, ներառված են թե գործադիրից, թե ազգային ժողովից, թե գործարաններից, Տեսեք, նորից եմ ասում, ցուցակը բավականին ներառական է, ամբողջությամբ կհրապարակվի մոտավորապես 1 ժամից, եթե չեմ սխալվում, կհրապարակենք ամբողջական ցուցակը քաղաքացիական պայմանագրի պաշտոնական էջում, արդեն ամբողջը կտեսնի։ Հայկ Մարությանի բացակայությամբ Երևանի քաղաքապետ։ Հայկ Մարությանը Երևանի քաղաքապետ։ Եվ ինչու՞ չկա ցուցակը։ Նկատի ունեք, Հայկ Մարությանը պիտի Երևանի քաղաքապետությունից դուրս գար, այլևս քաղաքապետ չլիներ, դեթեկնացու լինել ինքնանպատակ չի։ Այսինքն ձեր ցուցակից ոչ ոք չի գնալու։ Ես ուզում եմ ասել, որ թեկնացու լինել ինքնանպատակ չի։ Հարավ Ալեքսանդր, մամուկը գրել է տարաձայնությունների մասին, որ տարաձայնություններ կան ձեր եւ Մարությանի, ձեր եւ Ավինյանի եւ Արամյանի։ Չեմ պատրաստում ես դա մեկնաբանել իրականում, բայց ընդհանրապես նորից կրկնեմ ընդհանրապես, որ թեկնացու լինելը, ուղղակի ցուցակում լինելը ինքնանպատակ չի։ Իսկ ձեր չի մտահոգում, որ Հայկ Մարությանը հայտարարում է, որ օպերացիոններ իրեն ընդհանրապես չեն հետաքրքրում։ Ճիշտ ասած, չեմ լսել այդ հայտարարությունը, բայց Հայկ Մարությանը հանդիսանում է քաղաքացիական պայմանագրի կուսակցության անդամ եւ հանդիսանում է Երևանի քաղաքապետ։ Այսինքն մաքրո ծառայների արկայությունը արդյոք ձեր որտեղ գրած ծառայությունների դեմ չէ պարունակել։ Գուրգեն Ավինյանը 14-րդ նոյեմբերից չի։ Տեսեք, գործարարների ցուցակում ներգրավվածությունը, օրինակ Հայաստանի Հանրապետությունում գործարարների քաղաքականության մեջ ներգրավվածության ամենաշատը դեմ խոսող քաղաքական ուժը, քաղաքացու որոշում կուսակցությունը, օրինակ անցած ընտրություններին իր ցուցակում եւս ուներ գործարարներ։ Այստեղ խնդիրը հետեւյալն է, որ այն գործարարը, ով որ ընտրվում է ազգային ժողովի պատգամավոր, ընտրվելուց եւ մանդատը ստանձնելուց հետո այլևս պիտի չզբաղվի գործարարությամբ։ Նա արդեն պիտի իր բիզնեսը Ալեքսանյանը գործարարը։ Դե տեսեք, հանրապետականները նաև ասում էին, որ թթվածին է պահանակում իր մեջօթը։ Հիմա ինչ են նրանք են ասել, պետք է դահերքենք, ես այդպես չեմ կարող։ Մտավախություն ունեք, որ ձեր քայլերը դառնում են։ Արդարացում չի, տեսեք, դա ընդհանրապես արդարացում չի։ Եթե մեկը ասել է մի բան ու արել է հակառակը, դա չի նշանակում, որ ցանկացած ուրիշը, ով ասում է նույն բանը, պիտի անի հակառակը։ Արգումենտը կներեք, այս արգումենտը շատ թույլ արգումենտ է, որ հանրապետականը եւս այսինչ բանը ասում է։ Մենք գիտենք հանրապետականը ինչ էր ասում եւ ինչ էր անում։ Դուք եք ասել, որ Փաշինյանը ասել է, որ գործարարները ըստ իրեն մեկ նպատակով են գնում խորհրդարան, որպեսզի ձայներ ապահովեն այդ գործակցության համար։ Աբովյանը 2018 թվականի իր ելույթն է։ Հիմա դուք այդ նպատակով եք գործարանային ձեր ցուցակը։ Ոչ, մենք բոլոր այն գործիչներին, ում մենք ընդգրկել ենք մեր նախընտրական ցուցակում, մենք վստահություն ունենք, որ այդ գործիչները պետք է որոշակի ներգրավում ունենան պետական կառավարման գործում եւ պետք է իրենց չափով որոշակի պատասխանատվություն ստանձնեն Հայաստանի համար այս ցանր շրջանում։
Ձեր Հարությունյանը ձեր փոխարչապետի տեխնացում է։ Տեսեք, ես նորից եմ ասում, նման հարցերը պետք է քննարկվեն միայն ազգային ժողովի ընտրություններից հետո, որովհետև պետք է նախ հասկանալ քաղաքացիները։ Չէ, ինչ որ բան որ հասկանան։ Կառավարությունը։ Տեսեք, ամենաշատ ուրվագծված քաղաքական ուժը ու ստրուկտուրան կառավարության մոտավորապես գոնե հասկանալի է, դա կարծում քաղաքացիական պայմանագիր ուսակցությունն է։ Մնացածը ես կարծում ամեն դեպքում պետք է սպասել ազգային ժողովի ընտրությունների ավարտին, տեսնել թե ամեն դեպքում ում են իրենց տալիս մեր քաղաքացիները եւ միայն նոր արդեն մտածել կառավարության ձևավորման մասին։ Մենք կարծեմ 157 պատգամավ 157 տեխնացու եւ գումարած 4 ազգային փոքրամասնության ներկայացուցիչ տեխնացուները 161։ Այո։ Պարոն Ալեքսանյան, ցուցակում գործարանների ներգրավում։ Ցուցակում ուղղակի առանձին է։ Ցուցակում երբ որ գործարանները ներգրավում քաղաքական ուժի ընդդիմախոսները ասում են, որ նույն ինչ անում էր հանրապետական նախորդ իշխանությունները, նաև անում է այսօր գործ քաղաքացիական պայմանագիրը, մտավախություն չունեք, որ նույն վաղճանը կունենա քաղաքացիական պայմանագիրի իշխանությունը, ինչ ունեցած հանրապետական։ Տեսեք, այսպես կարելի է ցանկացած մի բանի վրա օրինակ վերել եւ ասել հանրապետական կուսակցությունը քայլում էր գետնի վրա, եւ չեք կարծում, որ եթե դուք էլ քայլեք գետնի վրա, ով կարժանանաք նրա։ Չէ, իրականում այդ ձեր հարցը իրականում ես չեմ պատկերացնում այնպիսի մի քաղաքական ուժ Հայաստանում, որի ընտրական ցուցակում երբևէ չլինեն գործարաններ։ Դա արդարացնում է, այսինքն դուք փորձում եք այսպես արդարացնել։ Ոչ, ես կարծում եմ, որ շատ հաճախ համաշխարհային պատմության մեջ նաև գործարանները հաճախ գնում են քաղաքականություն, բայց Հայաստանի Հանրապետության օրենքներն ու սահմանադրությունը դնում են որոշակի սահմանափակումներ։ Այստեղ արդեն խնդիրը հետևյալն է, արդյոք մանդատը ստանձնելուց հետո տվյալ գործարարը այդ օրենքի պահանջներին ենթարկվի, թե չի ենթարկվի։ Բայց դուք իվերտացաք այդպեսին էր առանց գործարարների այն անհատուկ չնակերային։ Տեսեք, ես եթե չեմ սխալվում, կային նաև գործարարներ, բայց քանի որ չէ, տեսեք, վստահաբար կային այնպիսի մարդիկ, ովքեր օրինակ փոքր բիզնես ունեն։ Բայց այդ հարցը ձեզ չեր անհանգստացնում, քանի որ այո, դե տեսեք, որովհետև դուք խոսում եք խոշորների մասին, միայն ես նորից եմ ասում, ես անհնարին եմ համարում, որ մեր ցուցակով ընտրված ցանկացած գործարար շարունակի զբաղվել բիզնեսով, պատգամավոր դառնալուց հետո։ Կարծում եմ այսքանով այս հարցը կարելի է փակված համարել։